Արարիկ միջումից հետո այժողովրդի հերոսական մաքարումների արդյունքում 1918 թվականի մայիսի 28-ին ծնվեց Հայաստանի առաջին հանրապետությունը։ Անկախության հռչակումը նոր դարաշրջան բացեց այժողովրդի բազմադարյա պատմության մեջ։ Առաջին հանրապետության օրվա նվիրված երգերով երկրի եթերում երգում է Անցյալը։ Ներկայացնում են երկրի մեդիա հերոսականությունը եւ իհարկե ժպիտ ակումբը։ Գևորգ Չաուշին, հեղինակ Էդվարդ Սիրունյան, երգում է Հայաստանի վաստակավոր արտիստ Ներսիկ Իսպիրյանը։ Սարյաստան Չաուշ Գևորգ, մուշտե պաշար են թուրքի զորգ, ուզենար են ջնջել հային, ուրեջը գա կաչվեր այն, ուրեջը գա կաչվեր այլը, սպավատնած կաչմատարը, տարոնի արյուտ սամբատը, սևաստացի կաչմորադը, ուրեջը գա կաչվեր այլը, սպավատնած կաչմատարը, տարոնի արյուտ սամբատը, սևաստացի կաչմորադը. Հաճանի դժող կրայրը, տարոնի արյուտ սմբատը, սևաստացի կաչմուրադը, կեց է հզոր մեր բանակը, Հաճանի դժող կրայրը, տարոնի արյուտ սմբատը, սևաստացի կաչմուրադը. Թուրքոս մացուր մեջ ճարտալով, հայրենի հողն ազատելով, հայոցը զոր մեր բանակով, խումբ-խումբ կացնի տաճ գաստանով, թուրքոս մացուր մեջ ճարտալով, հայրենի հողն ազատելով. Հայաստանի անկախության համար հայ ժողովուրդը պարտական էր ազատագրական իր տևական պայքարին, Սարդարապատի, Բաշապարանի, Ղարաքենիսայի հաղթական հերոսամարտերին։ Հայաստանի անկախության հռչակումը շրջադարձային եղավ հայ ժողովրդի քաղաքական և հոգևոր մշակութային կյանքում։ Երկարատև պայքարից հետո հայ ժողովուրդը ուժ գտավ իր մեջ և վերականգնեց հայոց անկախ պետականությունը։ Դաշնակ դերով Աշուխ Գևորգի երգն այժմ կներկայացնի Գոհար Հովանիսյանը։ Thank you.
շիր սարնի վեր, ծայնի կու կաչերում, կնաս թե արդում, պրգին կու հայրենին, չգնավ սուր մալում, ծայնի կու կաչերում, Կարճ ժամանակահատվածում Հայաստանը դարձավ կազմակերպված պետություն, իրեն բնորոշ գրեթե բոլոր հատկանիշներով, իշխանության մարմիններով, տնտեսական, քաղաքական, համակարգով, ազգային բանակով, դիվանագիտական կապերով, պետականության խորհրդանիշերով. Հայաստանի առաջին հանրապետությունը դարձավ աշխարհացրիվ հայության հասարակական, քաղաքական և հոգևոր մշակութային կյանքի միավորման կենտրոն։ Երկրի եթերում շարունակվում է երգում է անցյալը ծրագրի տոնական թողարկումը, նվիրված առաջին հանրապետության հռչակմանը։ Վրիժառու Թելերյանի երգը ներկայացնում է Արմեն Դանելյանը։ Salsa paia, geri
շեն փախավ վերնին Թելևյանը հասավ յետին Զարգես չատին փրեց յետնին գինիլից Ընկեր ջան գինիլից կմոացանու Զարգես չատին փրեց յետնին գինիլից Ընկեր ջան գինիլից կմոացանու Երկու անցյալը ծրագրի տաղավարում է Երևանի պետական տնտեսագիտական համալսարանի դասախոս պատմական գիտությունների տեխնացու Հակոբ Մանուչարյանը։ Բարև ձեզ։ Եվ այսպիսի հարց, ինչ նշանակություն ունի անկախ Հայաստանի համար առաջին հարաբերության հրճակումը։ Նախ ես ցանկանում շնորհել բնականաբար մեր ժողովրդին այս տոնի համար կապակցությամբ տոնը մեծ խորհուրդ ունի իր մեջ, այն կերտվեց բազմաթիվ սերունդների ջանքերով, կերտվեց թանկագին զոհերով։ Պետք է նշել, որ մայիսի 28-ը միայն տոն չէ ուղղակի, այն ամենակարևոր, միգուցե ամենաառաջնային տոնն է մեր պետության ազգի համար։ Չլիներ մայիս 28-ը, չէր լինի երկրորդ հանրապետությունը, բնականաբար երրորդ այսօրվա մեր հանրապետությունը։ Եվ այս կտրվածքով, երբ որ մենք դիտում ենք մայիսի 28-ի մեծությունը, արդեն հառնում է մեր դեմ։ Ես կուզեի անդրադառնալ նվիրյալներին, այս տոնը կերտող նվիրյալներին, և նշել, որ բազմաթիվ սերունդներ, քրտնաջան, տքնաջան փորձել են իրականացնել ինչ որ իրենց այսպես ասած ինչ հնարավորություն որ նրանք ունեցել են այդ տվյալ պահին, եւ եկավ մի պահ, որ արդեն վճռորոշ պահին ժողովուրդը միավորվեց, մարդիկ, մեր ազգը կարողացավ համախմբվել եւ մայիս 28-ը դարձավ իրականություն։ Իդեպ մայիս 28-ը կերտվեց ոչ միայն հենց 18 թվականին, այլ նաև հետո պահպանվեց նույն Լիսբոնում, Շուշիում և կերտվում է։ Պետք է ասել, որ այդ տոնը, այդ երևույթը ամբողջականացվում է անընդհատ, և պետք է, որ մեր ժողովուրդը նաև պոեզիա, երգի, երաժշտության միջոցով պահի այդ ոգին, որովհետև մենք ունենք մեծ գործեր դեր, ինչպես կարելի ասել, մեծ գործեր, երազանքներ և տոնը ամրապնդելու և ընդարձակելու առումով։ Շնորհակալություն։ Լիսբոնի նահատակների երգը, ահա այն տները, Սիմոն Յահինյան, Վաչե Դաղելյան, Սարգիս Աբրահամյան, Արա Քերչելյան և Սեթրակ Աչեմյան, երգի հեղինակ Վիգեն Հովսեփյան, երգում է Մկրտիչ Մկրչյանը։ Այսպես արշավեցի
իսպանսաված լավ ընգերներ, ահա այսպես աշաբեցիք, իսպանսաված լավ ընգերներ, որակտով է ձեր գագոչվիք, դրոյի շարան վեխենտեր, որակտով է ձեր գագոչվիք, դրոյի շարան վեխենտեր. Այս կրմի պայլ ունաս պետնե, ռոստամյան հույսի մարդիկնե, այս կրմի պայլ ունաս պետնե, ռոստամյան հույսի մարդիկնե, հանունասկի ազատության, պայտեցուցի սուրբին սարդեր, հանունասկի ազատության, պայտեցուցի սուրբին սարդեր. Սպոպանք ազորներում, բախիտարանք այկ կաչերում, ինչ սպոպանք ազորներում, բախիտարանք այկ կաչերում, կամ զոհերում որան դունդ է, բայց առածող դի պարեց է, կամ զոհերում որան դունդ է, բայց առածող դի պարեց է, դեմքեր է ձեր կասնեմանան, կկանչեն սև դեր անպայման, դեմքեր է ձեր կասնեմանան, կկանչեն սև դեր անպայման, բայց միս ծանար մեր սրտերու, ուշն է երագուն ձեր կամքերու, բայց միս ծանար մեր սրտերու, ուշն է երագուն ձեր կամքերու. Ավան հաղթով դումանն է, ետատ զրտով նոր չաուշն է, ավան հաղթով դումանն է, ետատ զրտով նոր չաուշն է, ետ են կամբից պատվովաց է, ընդարձակել պայ կարեմ է, ետ են կամբից պատվովաց է, ընդարձակել պայ կարեմ է, ահա այսպես արշավեցիք, լիսպանսոված լավ ընգերն է, ահա այսպես արշավեցիք, լիսպանսոված լավ ընգերն է, ձեր գագոչվի, դրոյի շարան վեխենտեր, որակտով է ձեր գագոչվի, դրոյի շարան վեխենտեր, երդեն կամբից պատվովաց է, ընդարձակել պայ կարեմ է, երդեն կամբից Սակել պայ կարեմ է։
Հայաստանի անկախության հռչակումից հետո Թիֆլիսում կազմավորվեց առաջին հանրապետության Անդրանիկ կառավարությունը։ Այն 1918 թվականի հուլիսի 2-րդ կեսին հայոց ազգային խորհրդի անդամների հետ միասին փոխադրվեց մայրաքաղաք Երևան եւ ամիջապես անցավ գործի։ Կառավարության ստեղծումից հետո խնդիր դրվեց ձևավորել օրենսդիր մարմինը, խորհրդարանը, դատական համակարգն ու այս կերպ շենացնել ամրապնդել առաջին հանրապետության հիմքերը։ Երկրի եթերում տոնում ենք առաջին հանրապետության անկախության օրն ու տոնական թողարկումը այս պահին շարունակում է Աղասի Իսպիրյանը, Մուշ երկիր պապական հեղինակ Հակոբ Ալիխանյան։ Հայոց անկախ պետականության վերականգնումը հայրենիք վերադառնալու նպաստավոր պայմաններ ստեղծեց հայ մտավորականության համար։ Այդ տարիներին ակտիվ գործունեություն սկսեցին ծավալել գիտության ու մշակույթի այնպիսի գործիչներ, ինչպիսիք էին Ալեքսանդր Թամանյանը, Թորոս Թորոմանյանը, Հակոբ
Մանանդյանը, Մանուկ Աբեղյանը, Նիկոլ Աղբալյանը, Լևոն Շանթը եւ շատ ուրիշներ։ Նրանք լցվեցին մշակութային կյանքի զարգացման ու օնլայնման գործին, ինչի արդյունքում էլ այսօր արդեն երիտասարդ Հայաստանի Հանրապետությունը ունի հզոր մշակույթ։ Հարաչանք եւ Արամի երգը այն հոյդագործիչ Ֆիդայի Արամ Արամյանի մասին է, ով ծնվել է Կարինում։ Արամը նույն ինքը Թաթուլը եղել է Սասունի առաջին դաշնակցական գործիչը։ Երգում է Հայաստանի վաստակավոր արտիստ Արսեն Գրիգորյանը։ Առաջին Հանրապետության ծնունդը իսկական պատմական իրադարձություն էր ողջ Հայազգի համար։ Չնայած Հանրապետության սոցիալ-տնտեսական ծանր դրությանը, այնուամենայնիվ կարճ ժամանակում հնարավոր եղավ դնել տնտեսության հիմքերը, հայացնել հայրենիքը, տեղաշարժեր արձանագրել կրթամշակութային ոլորտում, բացել համալսարան։ Եվ այսօր մեծ ուրախությամբ ու հպարտությամբ միմյանց կարող ենք շնորհավորել մեր առաջին Հանրապետության անկախության արթիվ։ Քաջերը Դավթի ծնունդ, բեմում երգի հեղինակն է Ներսիկ Իսպիրյանը։ Հայոց կաջերի ոստան, կաջերը Դավթի ծնունդ, քարից են առել սնունդ, դշնամու դեմ հաղթան։
բարգակ, աստո բարգև մարդակակ, ամերը դաղթի ծնում, կարից են արել սնում, կշտամուդ եմ հաղթակակ, աստո բարգև մարդակակ. Սասնակա ջերի գլխին, արձվաբուն սասնու սարել, բակարել եք շատ դարել, հայրենի ազադության սոհեք դա վեր շատ կաջեր, սոհեք դա վեր շատ կաջեր, աջերը դավթի ծնում, կալից են արել սնում, հշնամուդ եմ հաղթական, աստո բարգև մարդական, աջերը դավթի ծնում, կալից են արել սնում, հշնամուդ եմ հաղթական, աստո բարգև մարդական. Հայաստանի առաջին հանրապետությունը կարճ կյանք ունեցավ, գոյատևեց մինչև 1920 թվականի դեկտեմբերի 2-ը, երբ Հայաստանը բռնի ձևով խորհրդայնացվեց։ Չնայած կարճատև գոյությանը, առաջին հանրապետության հռչակումը պատմական նշանակություն ունի դարեր առաջ պետականությունը կորցրած հայ ժողովրդի համար։ Առաջին հանրապետության անկախության տոնին նվիրված երգերով երկրի եթերում երգում էր անցյալը, լավագույն մաղթանքներով ժպիտակումբ և երկիր մեդիա հեռուստաընկերություն։ Կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից։